Հայաստանի Հանրապետության նախկին փոխվարչապետ Արմեն Գևորգյանի պաշտպանական կողմն առաջին անգամ մեր զրույցում բարձրաձայնում է, որ ենթադրյալ կաշառք ստանալու մեղադրանքի հիմքում ըստ էության գործարար Սիլվա Համբարձումյանի ցուցմունքներն են։ Փողերի լվացման դրվագը նույնպես վերաբերում է կաշառքի դրվագին։ Հիշեցնենք, Գևորգյանը մեղադրվում է առանձնապես խոշոր չափերի կաշառք ստանալու փողերի լվացման և սահմանադրական կարգը տապալելուն օժանդակելու համար։ Նրա, Ռոբերտ Քոչարյանի, Սեյրան Օհանյանի և Յուրի Խաչատուրովի վերաբերյալ քրեական գործով նախաքննությունն ավարտվել է։ Գործի վերաբերյալ մի քանի հարցերի է պատասխանել Գևորգյանի պաշտպան Էրիկ Ալեքսանյանը։ Պարոն Ալեքսանյան, քրեական գործի նյութերի ծանոթացման համար դուք 76 օր էիք նախատեսել, սակայն քննիչը որոշել է 50 օրացույցային օր սահմանել։ Նրա այս որոշումը վիճարկելու եք։ Միանշանակ վիճարկելու ենք։ Պաշտպանական կողմի ներկայացրած ժամկետը 76 աշխատանքային օրվա վերաբերյալ ինքնանպատակ չէր։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում քրեական գործերով այսպես ասած ձևավորված պրակտիկայի և ավանդույթի համաձայն յուրաքանչյուր հատորին ծանոթանալու համար տրվում է մոտ 1-ից 2 օր։ Մենք գտնում ենք, որ այդ ժամկետը ողջամիտ է։ Վարույթն իրականացնող մարմնի կողմից նման սահմանափակումը նպատակ է հետապնդում պաշտպանության կողմին չտրամադրել լիարժեք հնարավորություն և ժամանակ պաշտպանության իրավունքը լիարժեքորեն իրացնելու համար։ Թեև քննիչի կողմից կայացված այդ որոշումը դեռ չենք ստացել, սակայն ստանալուն պես այն կբողոքարկենք հսկող դատախազին, որից հետո եթե ստանանք բացասական պատասխան, այն կվիճարկենք նաև դատական կարգով։ Քանի որ արդեն ձեր պաշտպանյալի վերաբերյալ քննվող քրեական գործով նախաքննության ավարտ է հայտարարվել, կարող եք ասել, թե ի վերջո Արմեն Գևորգյանի կողմից ենթադրյալ կաշառք ստանալու դրվագը որ թվականին է վերաբերում և այն մարտի 1-ի դեպքերի հետ առնչություն ունի, թե ոչ։ Վերաբերվում է 2008 թվականին, բայց կաշառքի դրվագը մարտի 1-ի հետ որևէ առնչություն չունի։ Իսկ ինչու են նույն քրեական գործի շրջանակում քննվում։ Որևէ փող կապակցվածություն չկա այդ երկու գործերի միջև, սակայն եթե մի անձ մեղադրվում է մի քանի հանցագործությունների մեջ, այդ գործերը քննիչը միացնում է, դատավարական տեսանկյունից այստեղ որևէ խախտում չկա։ Որքանով որ ծանոթ եք քրեական գործի նյութերին, կաշառքի դրվագով միայն Սիլվա Համբարձումյանի ցուցմունքն է, թե այլ ցուցմունքներ ևս կան։ Մենք դեռ քրեական գործի նյութերի ծանոթացման պրոցեսում ենք, բայց միանշանակ կարող եմ ասել, որ դեռ մեզ համար հասանելի և տեսանելի են միայն Սիլվա Համբարձումյանի ցուցմունքները, կաշառքի հետ կապված։ Չի բացառվում, որ ամբողջ նյութերը ուսումնասիրելու արդյունքում Սիլվա Համբարձումյանի անհեթեթ ցուցմունքների պես ևս իրականությանը չհամապատասխանող մտածածին տեղեկություններ ի հայտ գան։ Բայց այո, ներկա պահին ուսումնասիրելով նյութերը, մենք տեսնում ենք, որ միայն Սիլվա Համբարձումյանի ցուցմունքներով է պայմանավորված կաշառք ստանալու մեղադրանքը։ Վստահորեն կարող եմ ասել, որ Արմեն Գևորգյանը ոչ մեկից, այդ թվում նաև Սիլվա Համբարձումյանից, երբևէ կաշառք չի վերցրել։ Փողերի լվացման դրվագը նույնպես կաշառքի հետ է կապված։ Վարույթն իրականացնող մարմնի վարկածով, այո, իբր թե Արմեն Գևորգյանը լվացել է այդ կոնկրետ գումարը, որը տվել է Սիլվա Համբարձումյանը։ Ինչը անհեթեթություն է, անգամ ողջ քրեական գործի նյութերը ամբողջությամբ չուսումնասիրելով, միանշանակ կարող ենք ասել, որ նման փաստական տվյալներ թե փողերի լվացման, թե ընդհանրապես կաշառք ստանալու վերաբերյալ բավարար ապացույցների համակցություն ուղղակի չկա։ Բավարար ապացույցների համակցություն ասելով մենք թվականակը նկատի չունենք, այլ հենց բովանդակային իմաստը։ Սա ինչու եմ ասում, որովհետև Սիլվա Համբարձումյանը թեև նշել է, որ այդ գումարը նաև փոխանցված է եղել իբր թե Արմեն Գևորգյանին տրամադրելու համար,
Սակայն հետագայում նախաքննության ընթացքում նա բազմաթիվ ցուցմունքներ է տվել եւ այդ ցուցմունքները իրարամերժ են։ Ինչը արդեն իսկ թույլ է տալիս հետևության հանգել, որ վերջինիս հայտնած տեղեկությունները ուղակի իրականությանը չեն համապատասխանում, մտածածին են եւ վարկաբեկիչ։ Պարոն Ալեքսանյան, կաշարքի չափը կարող եք նշել։ Դրա վերաբերյալ մանրամասներ կներկայացնենք նյութերին ավելի շատ ծանոթանալուց հետո։ Արմեն Գևորգյանը մեղադրվում է նաև սահմանադրական կարգը տապալելուն օժանդակելու համար։ Կմանրամասնեք, ինչով է օժանդակել։ Վարույթն իրականացնող մարմնի առաջին վարկածը կապված օժանդակության հետ։ Դա այն է, որ իբր թե Արմեն Գևորգյանը ազդեցություն է գործադրել սահմանադրական դատարանի նախկին անդամ Վալերի Պողոսյանի նկատմամբ, ինչով իբր օժանդակել է սահմանադրական կարգը տապալելուն։ Սակայն Վալերի Պողոսյանը նաև մամուլի հետ զրույցում նշել է, որ իր վրա ոչ մեկ ազդեցություն չի գործադրել։ Իսկ Վիկիլիքսյան հրապարակումը ապացույց չէ։ Ոչ, միանշանակ դա որպես ապացույց չի դիտարկվելու, և Վիկիլիքսի կողմից հայտնած այդ տեղեկությունները Վալերի Պողոսյանը իր ցուցմունքներով հերքել է։ Այսինքն, Վիկիլիքսում նշված էր, թե իր վրա իբր թե ազդեցություն են գործադրել եւ այլն։ Հետագայում Վալերի Պողոսյանը այդ հանգամանքները նույնպես հերքել է, նշելով, որ երբևէ չի ասել, որ իր վրա որևէ մեկը ազդեցություն է գործադրել, և Վիկիլիքսի հայտնած տեղեկությունները իրենց կողմից արված ինչ-որ ենթադրություններ են։ Ըստ այդ հրապարակման, Վալերի Պողոսյանը դիմել էր ԱՄՆ դեսպանատան ներկայացուցիչներին ու հայտնել, որ Ռոբերտ Քոչարյանի աշխատակազմից իր վրա ճնշում են գործադրում իր եղբոր միջոցով, որն այդ ժամանակ աշխատում էր Քոչարյանի աշխատակազմում։ Սա ինչպես կմեկնաբանեք։ Նա չի հերքում, նկատի ունի Վալերի Պողոսյանը, որ իրականում զրուցել է դեսպանատան աշխատակիցների հետ, սակայն ազդեցություն գործադրելու վերաբերյալ տեղեկություն Վիկիլիքսին չի հայտնել, և ի պատասխան այն հարցին, թե ինչու է այդ դեպքում Վիկիլիքսում նման լուրեր պտտվում, նա հայտնել է, որ դա իր համար նույնպես անհասկանալի է և կարծում է, որ դրանք Վիկիլիքսի ենթադրություններն են եղել, բայց ոչ թե իր խոսքերն են եղել։ Վալերի Պողոսյանը մասնակցել է սահմանադրական դատարանում 2008 թվականի նախագահական ընտրությունների արդյունքները վիճարկելու հարցով քվեարկությանը։ Դա գործի նյութերում կա։ Նա իրականում նիստին չի մասնակցել և նրա չմասնակցությունը պայմանավորված է եղել հիվանդությամբ, որի մասին նա հստակ իր ցուցմունքում ասել է։ Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանը 2018 թվականի օգոստոսի 3-ին Հ1 հեռուստաընկերության եթերում հայտարարել էր, որ Վիկիլիքսյան հրապարակումը հիմնավորվել է։ Արմեն Գևորգյանը մեկ այլ պաշտոնյայի հետ միասին փորձել է ճնշում գործադրել սահմանադրական դատարանի դատավոր, նախկին դատավոր Վալերի Պողոսյանի նկատմամբ։ Սա ինչպես կմեկնաբանեք, եթե նշում եք, որ Վիկիլիքսյան հրապարակումը գործով ապացույց չէ։ Վիկիլիքսի հայտնած տեղեկությունները ոչ թե հաստատվել են քրեական գործի շրջանակներում, այլ հակառակը, հենց Վալերի Պողոսյանի տված ցուցմունքներով հերքվել են։ Ըստ մեղադրանքի, Արմեն Գևորգյանը Ռոբերտ Քոչարյանին է օժանդակել։ Իրականում մի քանի օր առաջ մեղադրանքը մի փոքր փոխվել էր սահմանադրական կարգը տապալելուն օժանդակելու դրվագի մասով։ Այստեղ վարույթն իրականացնող մարմինը ավելացրել էր, որ նաև Արմեն Գևորգյանը այլ գործողություններով օժանդակել է Ռոբերտ Քոչարյանին սահմանադրական կարգը տապալելու համար։ Պաշտպանական կողմի համար այդպես էլ անհայտ դարձավ, թե ինչ է նշանակում այլ գործողություններ, որովհետև օժանդակություն մենք հասկանում ենք ֆիզիկական կամ ինտելեկտուալ, ինչը նշանակում է կոնկրետ գործողություններ կատարելը։ Այսինքն, տեղեկություններ տրամադրելը, տեղեկությունները թաքցնելը, խորհուրդներ տալը,
Որևէ հստակեցված գործողություն վարույթն իրականացնող մարմինը դրատակ չի նշել եւ այստեղ մենք արդեն խնդիր ունենք կոնկրետ մեղադրանքի բովանդակությանը եւ էությանը ծանոթանալու հանգամանքի հետ։ Մեզ համար նշված մեղադրանքը պարզ չէ եւ վարույթն իրականացնող մարմնի պարտականությունն է մեզ բացատրել մեղադրանքի բովանդակությունը եւ էությունը, սակայն դրան ի պատասխան քննիչը մեզ հայտնել է։ Կարդացեք մեղադրանքը, ձեզ համար իրականում պարզ կլինի, թե մենք այլ գործողություններ ասելով ինչ նկատի ունենք։ Մենք շատ լավ գիտենք, որ կարող ենք որոշումը կարդալ, բայց վարույթն իրականացնող մարմնի պարտականությունն է մեզ բացատրել մեղադրանքի բովանդակությունը։ Մեզ համար այդպես էլ անհայտ մնաց, թե ինչ է նշանակում այլ գործողություններ, որոնք են դրանք։ Սահմանադրական կարգը տապալելուն օժանդակելու դրվագով Արմեն Գևորքյանը ցուցմունք տվել է։ Որպես վկա է հարցաքնվել և առհասարակ հերքել է իր առնչությունը։ Հետագայում մեղադրյալի կարգավիճակով նա ցուցմունքներ չի տվել։ Նախաքննության ընթացքում իր մասնակցությամբ առերես հարցաքննություն կատարվել է։ Այո, մեկ առերեսում է կատարվել, թե ում հետ ավելի ուշ կմանրամասնենք։ Նյութի աղբյուր, Arm Times.